Այդ ընդհանրապես չի։ Պարոն Քախալյան, արդեն երկրորդ օրն է հանրահավաքներ տեղ ունենում հանրապետության հրապարակում։ Ինչպես եք տեսնում, հա, զարգացումները եւ ինչ հնարավորություն եք տեսնում, որ այս պայքարը հնարավոր կլինի հասցնել իր հաղթական ավարտ։ Յուրաքանչյուրիս վրա պարզապես ասել ենք, որ Նիկոլ Փաշինյանը հեռանալու է եւ այլ ընդհանուր չկա։ Ասեմ ավելին, Նիկոլ Փաշինյանը քայլեր հերացավ։ Մեզ համար, մեզ։ Նա այս հարաբերությունը իրավիճակը չի դիտապետում, չի դիտապետում, բացարձակապես ես շատ եմ աջակցում, բայց ուզում եմ նորից պատմեմ։ Ունեցած աջակցությունը հիմնականում մի երկու ամիս առաջ թերանում էի։ Փաստացի ոստիկաններն էլ են արդեն զզվել։ Եվ այն փաստացի փողոցների վրա եւ այստեղ մի քիչ մեր վաճառականության արդեն առաջ գալիս։ Մեր ասելով անդիմության մեր բոլորի, ովքեր որ այսօր պայքարում են Նիկոլ Փաշինյանի փոքր փողոց համար, մինչեւ այս պահը չի ընկրկում ԿՊ-ն որևէ պատգամավոր, չի պատրաստվում ոչ անվստահություն հայտնել, ոչ մանդատը վայր դնել, պարոն Չախալյան։ Ինչ հույսեր ունեք։ Գիտեք ինչ, ճիշտ ասած, այդ տղան է։ Ես շատ լավատես չեմ, որ ԿՊ պատգամավորները, այսպես ասած, սիրով մեթոդի մեջ իրենք կընկերեն։ Իրանը շատ լավատես չէ։ Իրանի պետք է ասեմ, ավելին մարտավարական սխալ եմ համարում, որ նախապատրաստական աշխատանքները չարած մենք հայտարարեցինք իբրիսմետի մասին։ Կարելի է օրինակ նախապատրաստական աշխատանքները, այսպես ասած, կատարած դնել եւ նոր հայտարարել, հա, մինչեւ ամսի 9-ն արդեն կատարած։ Ոչ մեկին չեմ մեղադրում, նույնը կարելի է եւ ինձ ասել, որ ինչի՞ չեն կարել աշխատանքը։ Բայց ամբողջ ընդդիմությունը գիտեր, որ Բաղրատ Սրբազանը ոտքով գալիս է դեպի Երևան։ Այս ժամանակ օրինակ կարելի է նախապատրաստական աշխատանքը մեծապես ամեն դեպքում ես այսպես ասեմ, հավատակությունը պետք է անհատապես հայտարարվի մեգար մեկ պատգամավորներին Իրանի պաշտպանության համար։ Պետք է խմբեր ձևավորենք, մեգար մեկ իրենց թաղերը գնանք, իրենց թաղերը գնանք։ Այսինքն իրենք պետք է ճնշումը զգան, ժողովրդական ճնշումը զգան։ Իրենք պետք է հասկանան, որ չեն կարող կողքից դիտորդի դեմ։ Քո հայրենիքի դիմաց, քո պետության դիմաց։ Պարոն Չախալյան, այսօր արդեն մի քանի անուններ են շրջանառվում, ով կարող է լինել անցումային կառավարության վարչապետի Թեկնածու եւ այլն։ Պետք է ձեր տեսլականը որն է, ում շուրջի վերսո պետք է դառնա։ Հայրենիքի պաշտպանության համար։ Ուրեմն դերևս ապրիլի 18-ին հայտարարություն։ Սա օրինակ է պետական, որի 4-րդ թեզի մեջ հենց Նիկոլ Փաշինյանի հրաժարականը ժամանակավոր կառավարության, կառավարության ձևավորումը մեծ ամսից հետո ընդունությունների մասնակցել է։ Իմ կարծիքով պետք է մոդերատոր լինի, ուշ, որը որ հետո ընդունություններին չի մասնակցի, որովհետև մենք գիտենք ամեն դեպքում մինչև հաշվետվություն, մենք այսպես ասած արդարամտությամբ չենք փայլատակում գոնե քաղաքական ուժերը եւ վստահաբար ում մոտ որ իշխանություն անցավ, նայել ամեն ինչ անելու, որ ինքը հաջորդ անդրուցներով ինքը վերադադարվի։ Դրա համար պետք է մոդերատոր, այսինքն նույն մեր եկեղեցին կարող էր ասենք այդ նույն դերակատարությունը բանել 6-ին բառա։ Եվ արդար պայմաններ ստեղծել, որպեսզի հաջորդ 6 ամիս հետո անդրուցներում քաղաքական ուժերը կարողանային արդար պայքարով մասնակցել անդրուցում։ Իմ կարծիքով այսօր ստեղծված պայմաններում լավագույն տարբերակը լուծում է դա։ Հետևաբար արդյոք ժամանակը չէ քաղաքական կոնսուլտացիաներ սկսելու, թեկուզ եւ մայրաթորի, այսպես ասած, ղեկավարության։ Քաղաքական ուժերի, որպեսզի ես կարծում եմ կոնսուլտացիաներ կան, կոնսուլտացիաները դա չէ, որ ստեղծվել են, մասնապես այս վերջերի հարցերի ընթացքում կոնսուլտացիաներ կան ԿՊ-ի հետ կապել։ Հարցը սա է, արդյոք այդ կոնսուլտացիաները արդյունավետ են թե չէ, արդյոք այդ կոնսուլտացիաները, գիտեք ինչ, անընդհատ խոսեն դրա մասին։ Մենք այստեղ մի հատ խնդիր ունենք, իրավիճակը։ Ես չեմ հասկանում, այս մարդիկ իրավիճակը չեն կարող անել, ճիշտ բոլիցած են երկրորդ նախագահը։ Հասկանում եք, հիմա ինձ ձեր հարցակում կանգնածները, օրինակ երեք կդրվա մի բան իրականում։ Ուրեմն մենք շուտ ենք ողջևորվում, շուտ ենք կդրվում իրականում։ Քիչ առաջ, հա, Աշուշ դժվար է, դժվար է, այսքան շատ խորհուրդների մեջ ես եմ մեկնել, ասենք կարևոր երական խոսքը տարբերել, երական խորհուրդը տարբերել, բայց հենց առաջնորդի հաջողելու հիմնական գրավականը սա է, որ մենք կարողանանք, ասենք, տարբերենք երականը անեականից, հա, այստեղ է հարցը։ Եվ բայց կոնսուլտացիաներ, ես վստահ եմ, որ կան կոնսուլտացիաներ, բայց արդյոք
օպերացիա իրավիճակը միշտ ճիշտ է վերելուցում, այստեղ խնդիր կա։ Արդյոք մարդիկ որ դուրս են գալիս, իրականությունից չեն կդրվում։ Այս մտավախություն ունեք, որ կրկին էйֆորիա կլինի։ Ոչ մի մտավախություն ունեմ, ես երեք դասգացի։ Երեք ես զգացի եւ այսօր ծած մարդ։ Այս էйֆորիայի իրավիճակը մենք այսեք տեսնում ենք։ Բոլոր քաղաքական ուժերը այսօր մի բան հասարակական ուրախացնում է, որ հետ են գալիս։ Անհատներ, ամեն մարդ։ Բայց եթե մենք դուրս չգանք այդ էйֆորիայից, բայց իրենք այնքան մենք հետագան անգամ ուրեմն բախվելու ենք դաժան իրականության հետ։ Հերթական անգամ եւ ասված ոչ անի որ դա այդպես լինի, ասված ոչ անի որ այս շարժումն է ցախողի հովանդակությունից հեռտան է։ Հա, գիտեք ինչ, ասեմ վերջին շանս, ես չեմ ցինում միշտ վերջին շանս ասել։ Ոչ մեկս էլ չեմ կարող ասել վերջին շանս։ Բայց սա իրականում շանս է։ Ազատվելու ես դավաճան, դավաճան։ Ես դրա համար եմ խորհուրդ տվել միշտ, որ մետաղանա քայլ ձեր տներում իշխանությունից եւ հայերի ստեղծելու վերջապես հայակենտրոն ազգային իշխանություն։ Սա շանս է եւ այս շանսը ձերքից բաց թողնելը ովքեր են ճիշտ նպատակին։ Պարոն Չախարյան, երբևէ կպատկերացնեիք, որ մեկ հանրավակին կմասնակցեք, որտեղ նաեւ ծռերն են, նաեւ այնպիսի քաղաքական ուժեր, որոնք կողքին չեք եղել առնվազն այս 6 տարվա ընթացքում։ Գիտեք ինչ, ես օրինակ ծռերի մասնակցության մեջ անհրաժեշտություն չեմ տեսնում, իսկապես։ Այդ մարդիկ ամբողջությամբ։ Բայց ինչ եմ ուզում ասել։ Ոչ մի այն ընդունել։ Մենք ողջունել ենք բոլոր նրանց, ովքեր Նիկոլ Փաշինյանի իշխանության դեմ պայքարում են, իշխանությունը զերացնելու համար պայքարում են։ Իսկ բոլոր նրանք, ովքեր ծախ ու գրչակներ են, իսկ ովքեր պատերազմ, ինչպես ասեմ, սա պատերազմ, իրենց ինքնությունը վաճառողներ են, պատերազմի մեջ խարամանք չեն տանողներ, ովքեր են երբ որ երկրի պաշտպանության գործներ, ովքեր որ պահում են երկրի սահմանը, կարող են պահում մարդկանց վիրավորել, ովքեր որ պահում են երկրի տարածքային ամբողջականությունը, բնակչության անվտանգությունը, կարող են պահում բոլորին, ու չես կարող ասել մի բան խարամանքի համար։ Այսինքն գիտեք չէ, մեկ-մեկ ուրեմն խրամատի մեջ կանգնում են նաև թշնամուն ծառայող ուժեր, գալիս են եւ թշնամական գործում։ Այս հետից այս մեկ հասկանալի։ Այսինքն եթե հաստատները անգեզորեն անցյալ օրը ապա աշխարում են, որ իրենք Մարիանի թիկունքին էին կանգնած, որ իրենք օգնում էին, որ Նիկոլ Փաշինյանը գա իշխանության եւ Արցախը հանձնի, ապա աշխարում են եւ այսօր փոշմանել են հաղելով։ Սա պարզապես անաձևեցի այս։ Բայց եթե ընդամենը այս ամեն ինչ արվում է, որ Նիկոլ Փաշինյանին դրելով միջանց կապահովեն, անվտանգ հեռանալու, անվտանգ փախնելու Հայաստանից եւ իրազարացի պատիժը չկերելու, սա այն արցան ղեկավարը։ Պարոն Չախարյան, 6 տարվա ընթացքում բազմաթիվ ակցիաներ եք հեղինակել։ Ինչ է անհրաժեշտ, որպեսզի այսպես ասած նոր ազդակ լինի, հա, այս շարժումը, որպեսզի չմարի հանկարծ։ Ոչ։ Այո, այս շարժումը, հա, որպեսզի չմարի, ինչ է պետք անել։ Շարժման չմարելու մասին հստակ պատկերացումներ ունեն։ Մենք նշածում ենք այսպեսով բաշխանել, որովհետև ցանկությունն ա դա։ Մենք ազգական խոսակցություններով խոսենք այդ մասին։ Եվ այլ կերպ չասի հետագայում ասել բաշխանել։ Ոլորտ ազգագերչական աշխատանք կա շատ, որ պետք է արվի, որ չի արվում։ Աշխարհում հստակ պիտի լինի։ Հստակ ազգագերչական աշխատանք, որ այս կառավարության հայն հարվածելու խնդիր կա։ Այլևս անընդունելի է։ Հայն հարվածելու խնդիր կա։ Այլևս պետք է այնպես անել, որ այս կառավարության անդամները քաղաքականները արձանագրվի որպես այդպեսին, այո, հոգևոր բանը դա իրենք չկան, այլևս գոյություն չունեն։